Serapion, Всеволод, Ինչքա, ոչ մի բան, արա, արա ես ինչ հարիֆ եմ ես, ընկեր, արա դու ես հարիֆ, ես եմ հարիֆ, դո չէ այ աղբեր, ես եմ հարիֆ, արա ես այնքան հարիֆ եմ, որ դատար խանութում հերթ եմ կայնում, ես այնքան հարիֆ եմ, որ Ադնակլասնիկով Անջելինա Ջոլիի հետ եմ խոսում, ես այնքան հարիֆ եմ, որ Ադնակլասնիկիս փասվորդը ստատուսում գրել եմ, ես այնքան հարիֆ եմ, որ ճող քեֆերին մենակ բազուկով սալաթ եմ ուտում, ես այնքան հարիֆ եմ, որ խալաձեռնիկի դուռը ծեծում եմ, նոր եմ բացում, ես այնքան հարիֆ եմ, որ երեք 200 դոլարով իզի քարտ եմ առե, ես այնքան հարիֆ եմ, որ գողության հետալու շուրկին ոտերիս եմ ակնում, ես այնքան հարիֆ եմ, որ Ամերիկայից փող են ուղարկում, վրեն ավելցնում հետ եմ ուղարկում, ես այնքան հարիֆ եմ, որ քֆուր են տալի, վեկալում եմ, ես այնքան հարիֆ եմ, որ կոմպյուտեր ու լեզու իմանալու համար Նինտենդո ու Էստոներեն եմ սովորում, ես այնքան հարիֆ եմ, որ խախտում եմ անում, ձեռիցս պրավ եմ վեկալում եմ ու քշում եմ ուղիղ պլաշատկա, ես այնքան հարիֆ եմ, որ կնգաս հավատացի, որ ես վերջի երեխեն արագիլնա բերե, ես այնքան հարիֆ եմ, որ տնից դուրս գալուց դրսի դուռը փակում եմ ու բանալին դնում եմ այդ շորի վրա, ես այնքան հարիֆ եմ, որ տունը հաց եմ ուտում, վերջում հաշիվ եմ փակում, ես այնքան հարիֆ եմ, որ երկու երեխայատեր կույս կնոջ հետ եմ ամուսնացել, ես այնքան հարիֆ եմ, որ Նազենի Հովանիսյանին փոխվելուց տեսա աշկերս փագեցի, Արանգեր դու հարիֆ չես ընկեր, արա դու ես չես ընկեր, բաբան գիդա, Control Zeta Jones, ինչքա, ոչ մի բան ախպեր դու ասա, արա ես ինչ վատն է իմ կոմպյուտերը, արա շատ վատն է կոմպյուտերս, արա քո կոմպն է վատը, իմ կոմպն է վատը, իմ կոմպը այնքան վատն է, որ տարես տարի հիշողությունը կորցնում է, իմ կոմպը այնքան վատն է, որ մկնիկը ծրտում է տակի խալում, իմ կոմպը այնքան վատն է, որ երկու շաբթի ցերեկը միացնում եմ, գրվում է պրոֆիլակտիկա, իմ կոմպը այնքան վատն է, որ դրանով մտնում եմ էրոտիկ սայթեր, աղջիկը տենում հագնվում են, իմ կոմպը այնքան վատն է, որ անտիվիրուսի տեղը սխտոր են քսում մոնիտորին, իմ կոմպը այնքան վատն է, որ միացնելուց վելքամի վրա ոտերը սրբում եմ, նոր եմ մտնում, իմ կոմպը այնքան վատն է, որ պապկեքը մեկի թևի տակ է, իմ կոմպը այնքան վատն է, որ կախվելուց առաջ նամակ է թողում, իմ կոմպը այնքան վատն է, որ մեջի կալկուլյատորը արևի լույսով է աշխատում, իմ կոմպը այնքան վատն է, որ ֆլեշը մցնելուց ասում «ախ կամաց», իմ կոմպը այնքան վատն է, որ USB պորտի մեջ բամբակը հավաքվում, իմ կոմպը այնքան վատն է, որ Windows-ի պատուհանները սկոչում են, զմերը չփչի, իմ կոմպը այնքան վատն է, որ recycle bin-ից փիս հոտ է գալիս, իմ կոմպը այնքան վատն է, որ կլավիատուրայով երկար գրում ես, տարերը պրծնում է, իմ կոմպը այնքան վատն է, որ մայր պլատեն սրբություն է, իմ կոմպը այնքան վատն է, որ պրինտերի թուղթը պրծնում է, գորմա ման պրծավ թուղթը, արա էտի կոմբ չի, էտի կոմբի կերա անգեր, բատիս տուտա, ուստ, ինչ կա,
Մարևա, ոշում անգամատ։ Բան չէ, աղբարը, սի կյանք չի, որ մենք ենք աբրում։ Արարավ, դու ես ասում ընգեր, ամեն առավոտ նույն մարշուտքով եմ էթում գործերով, արե տիշ վատնա մեր մարշուտքեն ենք էր, արարավ։ Աղբեր, ձեր մարշուտքենա վատը, մեր վարշուտքենա վատը։ Մերնա վատ, ընգեր ջան, մեր մարշուտքեն ենք ամ վատնա, որ ուզում նստեմ էդ գազելը, պոզերով խփումա։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ դրան վրա գրածա 700 հոգուց ավել չի կարելի։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ գրածա դուրը կամա սասկեք, որ շոֆերը չզարթնի։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ ամառը դրան տեղը զանավեսկա են կախում։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ մշտական ունեցողը արժանանում է մշտական մունաթի։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ եթե 100 դրամ չես ունենում, պիտի տրուբի վրա պարես։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ մինչև 7 տարեկան 2 երեխան մի տոմսա, մինչև 7 տարեկան 4 երեխան հալալա։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ լիքը աղջիկ առաջ անգամը տեղա նստե տղու գիրք։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ Բանգլադեշից մինչև Դավթաշեն մի թշի վրա եմ ետում։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ կանեցից հետո գրվում է վրալյախ։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ շոֆերի թևի տակից հոտով յոլկեքից է կախած։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ մեջը գազ է դրած, վրեն է ճաշ։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ 69 համարը քյարթերը չեն նստում։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ գայշնիկը կայնացնում է, մեջը տեղ չի լնում, չի կայնում։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ շոֆերի ակնոցի շուշի տակը աթոր կա խրած։ Մեր մարշուտքեն այնքան վատնա, որ կանգառում այնքան է սպասում, որ չիշիկդ մարշուտն ու շուտ է գալի։ Արելավ ընկեր ջան, դա մարշուտն չի, դա մաշկային հարանգ է։ Բայ